Արդյոք Փաշինյանի աղմկահարույց բաժանությունը նախընտրական շոու էր։ Այդ ես գտնում եմ, աղջիկն էլ ասեց։ Իր աղջիկը հենց ինքը ասեց, որ էսի խաղ էր այդ բաժանումները, որովհետև տես, եթե ասենք Աննան գումար չուներ, ոնց էր միլիոններ ծախսում։ Չունի, չէ՞, այդ մարդը ասում է, ոնց որ ասած, քասիբ է ինքը, աղքատ։ Այ Սամվել Կարապետյանին ինչի համար էր կալանավորում։ Որովհետև ինքը համոզված էր, որ ինքը ոչ մի բան ա Սամվել Կարապետյանի հանդեպ։ Դրա համար էլ փակում է այն Լեննականի քարտուղարին, ինչ էր փակում։ Ով իր հասեին մի բան խոսում է, փակում է ու վերջ։ Ես անձամբ իմ ականջներով լսել եմ, որ այդ ձեր ղեկավարը, ես չունեմ ղեկավար, դա նախօրոք ասեմ, ձեր ղեկավարը, որ ասում էր, եթե ասենք մի քիչ շատ բան անեն, ասենք ով որ բան ա անում, տանկերը կմտցնեմ, կլղջեն, կտրորեմ տանկերի ցեպերի տակ։ Բայց դա ղեկավարի բան ա։ Ոնց կարելի է այդ ձեր մարդին համարես ղեկավար ու ասես հա։ Կամ ասում է, եթե ժողովուրդը գտնում է ես մեղավոր եմ, ուրեմն ժողովուրդն է մեղավոր, քանի որ ժողովուրդն է ինձ ընտրել։ Բայց բաժանվեցին։ Ես չեմ կարող պատասխանեմ այդ հարցին։ Չեք հավատում, որ բաժանվել են։ Ես չէ։ Բայց իրա կնիկը Անան, Անան, լավ էլի, լավ էլի, էդ էլ հա, իրանց բանով, հիմա գնացել են, հիմա բաժանվում են, ժողովրդին խաբեն, էլի ինչ անեն, ոնց անեն, ես ինչ գիտեմ, հիմա։ Երևի ուզում է փախչի, всё, Շվեյցարիա կգնա, որտեղ կգնա, ինքը իր համար ինչ կգնա կապրի, բայց ավելի լավ է, որ էս է տաշիր սամոն գար։ Երևի սենց կեղնի իրար հետ, էլի որոշ ժամանակ, որ բուն չեղնի, պերևարու չեղնի, ղալմաղալմ չեղնի, հետո կգնանք իրար հետ, թագավոր, թագավոր, թագուհի, կգնանք կապրեն։ Վայ, ազիր ջան, էդի սուտ, իրա տղեն էլ է բաժան։ Ինքը պետական ավտո կքշե տղեն, հա, ու բաժան է, հոր հետ կապ չունի, մոր հետ կապ չունի, ունի ինքը։ Էդի սաղ ստից բաներ է տարած։ Իսկ այս տարբերակով գուցե ուզում են իրենց ունեցվածքն ու մնացածը։ Այո, ճիշտ է, սա էդի ճիշտ է, որ իրանց ունեցվածքը բաժանեն, Աննա Հակոբյանը բաժանե, եթե Փաշինյանը չանցնի, գոնե իրանց ունեցվածքը պահեն։ Հմի Աննան ստեղ Հայաստանում է։ Ո՞վ է Աննա։ Հայաստանում չէ ինքը, ինքը իրա գումարների հետ, իրա արտերկիր, իրա տները կվայելե, գումարները կվայելե։ Անմիջապես այո, որովհետև նրանք ոչ ամուսնացած էին, ոչ էլ բան։ Նրանց գումարները Աննան վերցնում է մի կողմի, հա, գնում մինչև ընտրվի։ Կարող է չընտրվի, հանկարծ էդի չէ թե կորի։ Այո, քաղաքական երանգներ կա, բայց ինձ թվում է Աննա Հակոբյանը խանգարելու էր Նիկոլին, որ ընտրական ընտրարշավին կարող է ինքը թեկնածություն դնի։ Դուրս եկե, ամուսնալուծել, որ ինքը թեկնածություն դնի։ Էդ էլ հնարավոր չէ։ Արդեն էդի որ ես չասեմ, ամբողջ դա իրանց մեջ չգիտեն։ Ամեն ինչը ժողովուրդը ինքը իր պատկերացումը կունենա այդ հարցում։ Ոնց է, պետք է այդ ընթացքում այդ ամեն ինչ անեն։ Այսօրվա ներկա վիճակում էս հարցում եք մարդկանց տրամադրությունը ոնց են ընտրելու, որին են ընտրելու, որին չեն ընտրելու, գոհ են, գոհ չէ, չէ, բայց այդքան ժամանակ մարդու կնիկ ապրան, երեխեք հասունացրեցին, կրթության տվեցին, այսօր բաժանման պրոցեսը ինչու՞մ էր կայանում։ Կարող եք ասել, դուք ասեք, ես չեմ ասի։ Հետի ձևական բան է։ Պուտինն էլ է բան ելավ, բաժանվեց։ Բայց արդյոք բաժանվեց։ Բաժանում են ձևական, Աննան թողի գնա ուրիշ երկիր, եկուց ինքն էլ թողնի, փախնի գնա։